Արգելի գործընկերներ, իսկապես շատ սիմվոլիկ ստացվեց, որ այս օրենքի նախագիծը մենք քննարկում ենք այս օրը։ Կլոր մեկ տարի առաջ այս օրը Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը ողջ աշխարհի առջև սպառնաց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ասելով. Դուք դասեր չեք քաղել մարտի 1-ից։ Եվ ես փորձեցի հիշել, ինչի մասին է խոսքը, ինչ է ակնարկում այդ անձը, ով այս սպառնալիքը հնչեցրեց։ Ես հիշեցի, որ 2008 թվականի լույս մարտի 1-ի գիշերը եղել էր, ինչպես պնդվում է և ինչպիսի մեղադրանքներ կան ընթացող վարույթում, համապատասխան մարմիններում եղել էր հրաման ցրել ազատության հրապարակում գիշերով ցուցարներին, ինչը առաջացրել էր Հայաստանի Հանրապետության բազմահազար քաղաքացիների զայրույթը, և նրանք դուրս էին եկել փողոց պաշտպանելու այդ անձանց և նրանց խաղաղ ցույցանելու իրավունքը։ Ի պատասխան խաղաղ ցուցարների վրա կրակ բացվեց։ Ես հիշեցի, որ երեկոյան արդեն մարտի 1-ի, երբ ես գտնվում էի Մաշտոց լուսավորիչ Խաչմերուկում, ձկան խանութի, այսպես ասած, դիմացի մայթը իմ ընկերների հետ, տեսնում էի, թե ինչպես էր այն Նյուս Մայթում ընկնում այդ հատուկ միջոցների արկերը, և ինչպես էր այդ բաները վնասներ հասցնում մարդկանց։ Երբ մենք մի քանի ընկերներով պատասպարվեցինք մեր ընկերներից մեկի գրասենյակում, որ ճիշտ այդ վայրում էր, և փորձեցինք զանգարել մյուս ներկա ընկերներին, օրինակ այժմ առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանին, ով մասնագիտության բժիշկ է, և հրավիրեցի այսպես կոչված ապաստարանը, Նարեկ Զեյնալյանը հրաժարվեց գալ և ասեց, որ վիրավորները շատ են և ինքը պարտավոր է առաջին օգնություն ցույց տալ։ Ես հիշեցի, որ երբ որ պետարական հարցերի մշտական հանձնաժողովի այժմյան նախագահ Վլադիմիր Վարդյանը փորձեց փակել դուռը և չթողել ինձ դուրս գալ վերադառնալ փողոց, ասելով, որ իմ դստեր ծննդյան օրվանից, ծնունդից դեռևս 40 օր չի անցել, մեր մյուս ընկերները և ես ոնց վարվեցինք պան Վարդյանի հետ, և հետո հայտնվեցինք փողոցում։ Այս դահլիճում բազմաթիվ են մարդիկ, ովքեր ունեն սեփական պատմությունները։ Այն հարվածը, որ հասցվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին 2008 թվականի մարտի 1-ին և Հայաստանի պետականությանը, այդ հարվածը հաղթարելու համար պահանջվեց 10 տարի, ուղիղ 10 տարի։ Ինչ եղավ հետո, իսկապես շատ հուզիչ էր, ես առանց հումորի եմ սա ասում և փշաքաղեցնող, ես ուզում եմ իմ ժամանակը վաղուց լրացել շնորհակալություն, որ չընդհատեցիք, արգելի փոխնախագահներ, ես ուզում եմ, որ մենք նաև, թեև առայժմ աջակցություն է ոչ փոխհատուցում, թեև առայժմ ժամանակ թվով անձանց մասին է ասեցինք, որ այդ ցանկը կարող է փոխվել, բայց ես ուզում եմ մենք որպես օրենսդիրներ միաբերան, միաձայն արձանագրենք, որ այդպիսի բան Հայաստանի Հանրապետությունում այլևս երբեք միանշանակ չի լինի։